Այսօր ապրիլի 16-ին նշվում է ոստիկանների մասնագիտական օրը։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը շնորհավորել է ոստիկանության 97-րդ տարեդարձի առիթով եւ մասնագիտական օրվա կապակցությամբ բոլոր ոստիկաններին մաղթել թերությունները շտկելով քայլ առ քայլ առաջ գնալ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. մենք կարճ ժամանակում վերափոխումների երկար ճանապարհ անցանք։ Ահռելի աշխատանք է կատարվել անցած տարիներին եւ տեսնում ենք արդյունքը։ Բարեփոխումների տրամաբանության մեջ այդ արդյունքը գուցեև կարող է բավարար համարվել, սակայն մեզ բավարարել չի կարող, որովհետև բարեփոխումների տրամաբանությունն էլ գործընթաց է եւ անցյալ է դառնում, իսկ մենք կանգ առնելու, ձեռք բերածով գոհանալու, հանգստանալու իրավունք չունենք։ Մեջբերման ավարտը։ Գոհ են արդյոք շարքային քաղաքացիները ոստիկանապետի կատարած աշխատանքից եւ վերջին տարիների ընթացքում ոստիկանների իրենց նկատմամբ ցուցաբերած վերաբերմունքից։ Լսենք քաղաքացիներին։ Վերջին տարիների շատ դրական փոփոխություններ եմ նկատում ու շնորհավորում եմ։ Հատկապես ինչ փոփոխություններ, մի փոքր մանրամասն։ Մի խոսքով ոնց որ հանցագործությունները ավելի քչացել է ու բացահայտվում է։ Տարբերությունը դա է։ Նկատել եք ոստիկանները ինչպես են վերաբերվում։ Շատ նորմալ։ Իրոք նորմալ են վերաբերվում։ Առաջվա ծեծ ու ջարդը չկա։ Դրական փոփոխություններ կարգու կանոնը, քաղաքի, երթևեկության հետ կապված, կանոնների հետ կապված, կարգապահության, գիշերային ժամերին, որ առաջ մեքենաները ազդանշաններով անում են, հիմա աղմուկը արգելվում է, իսկ ոստիկաններին կցանկանամ, որ այսպես մնան, ոնց որ հիմա են, չկորցնեն իրենց գոնությունը ու ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում կատարեն իրենց գործը։ Շնորհավորում եմ բոլորին։ Իրանց ընտանիքներին կմաղթեմ երջանկություն, թող իրանք իրանց ընտանիքների գլխից անպակաս լինեն, հաջողություններ եւ ավելի շատ աշխատեն մեր ազգի համար։ Գոհ եք նրանց աշխատանքից։ Հա, ընդհանուր առմամբ դժգոհ չեմ, որովհետեւ նախ առիթ չեմ ունեցել շփվելու, ճիշտ ասած, բայց դժգոհ չեմ։ Իսկ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի ներդրումը այս գործընթացում ինչպիսին է ձեզ։ Ված չի, շատ լավ աշխատում է, գոհ եմ։ Դժգոհություն չունեմ։ Եթե ինչ-որ ինքն ասում է կատարեն, նորմալ է։ Գոհ եմ, միշտ հասել են, նորմալ է։ Լավ աշխատեն, մարդիկ դժգոհ չլինեն, արդար լինեն, արդարությունն է գլխավորը։ Ոստիկանները ամենտեղ նախ հասնում են միշտ ժամանակին, միտինգների, բաների ժամանակ միշտ հետևում են, ես նկատել եմ, ինձ թվում է, թե դրական փոփոխություններ եղել են։ Եթե մի քիչ ավելի ուշադիր լինեն երթևեկությանը, ավելի լավ կլինի, կարծում եմ, մնացածը երևի բաց չի։ Ինձ թվում է, բացի լավից ուրիշ բան դժվար կարողանամ ասել, որովհետև վատ դեռ չեմ տեսել իմ աչքով, բացի լսածներից։ Ահագին լավ փոփոխություններ եղել է մեր։ Այդ ոստիկի ժողովուրդը պետք է դաստիարակվի, էլի։ Օրինապաշտին ու միշտ օրենքի սահմաններում գործեն։ Իսկ գոհ եք նրանց աշխատանքից։ Բավականին առաջխաղացում կա, բայց թերությունները ավելի շատ են։ Իսկ այդ առաջխաղացման մեջ ոստիկանապետի ներդրումը որքան է գնահատում։ Գիտեք, իշխան ուզում է ներդրումը շատ լինի, մինչև համակարգային փոփոխություն չլինի, ոստիկանապետը շատ մեծ ցանկության դեպքում չի կարող ամբողջությամբ գործել օրենքի սահմաններում։ Շատ լավ, օրինակ ինձ շատ դուր է գալի, իր այդ իմպոզանտնեսը, իր այդ непосредственностью, իր այդ պահելացը։ Մարդկային մաղթանքներ, ինչպես որ բոլոր մնացած ժողովրդին են հենց էլ ոստիկաններին, իրանք մեր նույն ժողովուրդն են։ Նրանց ծառայությունը ձեզ դուր է գալիս։ Բավականին դժվար գործ է, բավարար է ինձ թվում է։ Անփորձանք ծառայություն, ընդհանուր առմամբ այո։ Իսկ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի գործունեությունը։ Այո։ Լավագույն բարեմաղթանքները։ Ոստիկանների դերը վերջին ժամանակաշրջաններում շատ է մեծացել, հիմնականում արդեն նրանց դերը քաղաքացիները, հայ քաղաքացիները, ինչու նաև արտերկի քաղաքացիները սկսել են գնահատել։ Վերջին բարեփոխումների հետ կապված կարող եմ նշել, որ հասարակության վստահությունն է նաև մեծացել ոստիկանների նկատմամբ։ Նրանց բոլորին մաղթում եմ քաջ առողջություն, թող բոլորը երջանիկ լինեն։ Անհնար է չնկատելը, որովհետև եթե համեմատում ես մի քանի տարի առաջվա հետ, հիմա իրոք առաջընթաց կա, որովհետև մի քանի տարի առաջ ուղղակի հիմա շատ լավ է։ Իսկ դրանում որոշակի նշանակություն ունի ոստիկանապետի կատարած քայլերը Վլադիմիր Գասպարյանի, նրա գործունեությունը ինչպես է գնահատում։ Կարծում եմ հաստատ ազդեցություն թողել է, որովհետև ինչ ինքն է, պաշտոնին այդտեղից սկսվել է փոփոխությունները իմ կարծիքով։
Դրական փոփոխություններ նկատում եմ, ավելի կարգ կանոնով է ընդհանուր եւ տրանսպորտի վիճակը այդ երթևեկության եւ անցորդներն են ավելի ճիշտ փողոց անցնում, ինձ թվում է դրական փոփոխություն։ Իսկ ոստիկանապետի գործունեությունը նպաստում է դրան։ Ենթադրում եմ, որ այո, քանի որ իրանց անմիջական ղեկավարն է, ուրեմն նպաստում է։ Վստահությունը ավելի շատացել ոստիկանների հանդեպ։ Բոլորին մաղթում եմ ամենալավ բարիքը։ Խուլիգանություններն են քչացել, ասենք հարձակումներ, գողություններ, ու արդեն մարդիկ ավելի հանգիստ են, թե քաղաքում, թե իրենց տանը։ Ես իրանց շատ հարգում եւ սիրում եմ։ Շնորհավորում եմ իհարկե, մաղթում եմ անփորձանք ծառայություն իրենց, ու մի փոքր ավելի հասկացող լինեն ընդհանրապես մեր քաղաքացիների նկատմամբ։ Վերջին տարիներին նկատել եք դրական փոփոխություններ, եթե կարելի մի փոքր։ Գիտեմ, որ հսկողությունը, վերահսկողությունը իրենց նկատմամբ բավականին մեծացել է։ Դրական փոփոխություն իհարկե նկատում եմ, բայց անելիքներն շատ ունենք։ Ընդհանուր քաղաքի հետ կապված նկատել եմ սպասարկման, հետո լրատվական աշխատանքներն են շատ ակտիվացել, որ քաղաքացիներին իմ կարծիքով դուր են գալիս, իրազեկված են, զգուշավոր են ավելի մարդիկ դարձել։ Անհրաժեշտության դեպքում վստահություն ամեն դեպքում ես անձամբ ունեմ ու զգում եմ, որ փոխվել է վերաբերմունքը ոստիկանության հանդեպ։ Նորից եմ կրկնում շնորհիվ իրենց լրատվական աշխատանքների, որովհետև պետք է մարդիկ անպայման տեսնեն կատարված աշխատանքը, արդյունքը, նախկինում չկար այդպիսի բան, իսկ հիմա շոշափելի փոփոխություններ կան։ Իսկ ոստիկանապետի աշխատանքը Ինչու ոչ, եթե այդ ամենը ինքն է համակարգում, իր շնորհիվ է, որ աշխատանքների մեջ փոփոխություն է, անձամբ չեմ ճանաչում բնականաբար, բայց արդեն իսկ հասկանալի է, որ կա նորմալ կատարված աշխատանք։ Արդյունքն է կարևոր, մարդու աշխատանքի եւ անձի վերաբերյալ դատում են իր կատարած աշխատանքի արդյունքով։